Պաշտպան հայրենյաց ծրագիրը հոյակապ շանս է մեր երիտասարդության համար, որ իրանք մասնագիտական կողմնորոշում ունենան նաև հօգուտ զինվորական ծառայության։ Որովհետև մենք այդպիսի համակարգ նախկինում չենք ունեցել, որ երիտասարդին կամաց, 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 կամաց մոտեցնենք զինծառայությանը և ցույց տանք նրա առավելությունները։ Այսօր մեր 19 տարեկան բազմաթիվ զինծառայողներ ամեն ամիս իրանց տուն 500 000, 600 000 դրամ են տանում և մարտական հերթապահությունից դուրս ապրում են իրանց տանը, իրանց ծնողների հետ։ Այդ մարդիկ մեքենա են առնում, այդ մարդիկ տուն են առնում, այդ մարդիկ ամուսնանում են։ Ժամկետային զինծառայողը իրա տուն երբեմն այնքան գումար է մտցնում, կան շատ այդպիսիները, համոզված եմ, որ այդ տունը վերջին 20 տարում, վերջին 30 տարում միանվագ ամիսը 500 000 դրամ չի մտել։ Եվ սա փաստ է, կայացած փաստ է։